Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Կցանկանայի նշել, որ հունվարի 5-ից 6-ը տեղի կունենա Ազգային ժողովրդավարական բևեռի Թելեթոն դրամահավաքը։ Այդ դրամահավաքին ընդառաջ ձեզ հորդորում եւ խնդրում եմ նույնպես մասնակից դառնալ այդ կարևոր գործին, քանի որ Ազգային ժողովրդավարական բևեռը այսօր այն ուժն է, որը միակն է Հայաստանում ճշմարիտ ազատ խոսք տարածողը, եւ նա հանդիպում է բազում անարդարությունների եւ բազում խոչընդոտների։ Մենք արդեն գիտենք Սասնա ծռերի բանտարկության մասին, գիտենք հետապնդումների մասին եւ հարյուրավոր այլ փաստեր, որոնք չեմ ցանկանա այս պահին նշել։ Դրա համար շատ կարևոր է այս քայլը, ամեն մեկդ կարողացեք նայել ճիշտ ուղղությամբ, գնահատել այս ամեն ինչը եւ կատարել ներդրումը Ազգային ժողովրդավարական բևեռի Թելեթոն դրամահավաքին, քանի որ մենք գտնվում ենք այնպիսի իշխանությունների ձեռքում, որոնք հակահայ են, պրո-թուրքական, պրո-ռուսական ուժեր են եւ մեկը մյուսին փոխանցելով այդ խաղի գնդակը կատարում են նույն գործը, անում են նույն գործը, վնասելով մեր ազգային ինքնությանը, ցանկանալով խախտել ազգային հոգեբանությունը եւ տարածել հակահայկականը, որը մենք դա թույլ չենք տալու անշուշտ։ Դրա համար շատ կարևոր է բևեռի գործունեությունը։ Ազատ գործելու համար բևեռը կարիք ունի դրամական օգնության մեր հայրենակիցների կողմից անշուշտ, քանի որ բևեռի միակ օգնող աջակից ուժը դա հայ ժողովուրդն է։